Հայաստանի Հանրապետության գերագույն գլխավոր հրամանատարին զեկուցում եմ։ Սարդարապատի ճակատամարտում տարած հաղթանակի 98-րդ տարեդարձին նվիրված զորահանդեսին մասնակից զորքերը պատրաստ են։ Զորահանդեսի հրամանատար գնդապետ Հակոբյան։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինվորներին և սպաներին ողջույն։ Հանդիսավոր երդի։ Աստ վաշտերի, առաջի վաշտ նուղեղ մյուսները աչ, դարձ, հերավորությունը մեկ գծային, հավասարությունը աչ, կալող։ Marsh!
մեզ պարտիցներ, որտես և մեկ կողում վերոս պարտավանաս, և մի տանիր զվեզի կողտություն, այլ պրիկյազ մեզի չարե, զիկոյ արկայություն և զորություն և արկավիտյանս ամեն, ոտ նանգուցելոց Քրիստոս աստված արահանգիստ և որմություն, և մեզ մեղաբորած շտորյաստողություն հանցանած։ Եվ սարավել շիատեր, սովքիս միրավոր նահատակացն ազգիս, որ տվինս կյանս յուրյանց վածն հայրանյած։ Իշյավուր մեծի գալիսյան արկայության քո առարժանի որմության, կավության և թողության մեղաց։ Դասավորյալ բայձարացոն ծուրպս կաճակողման դասուն, սիտու ես տեր և առարիչ ամենեցում դատավոր կենթան յայց և մեղոց, և կեզ վայել է պարկ, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից, ամեն։